Ողջունում եմ ձեզ սիրելի եղբայրներ քույրեր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ուրախ ենք նորից այս հրաշալի առիթի համար, որ միասին պետք է վայելենք Տիրոջ խոսքը։ Դուք գիտեք, որ յուրաքանչյուր 5 շաբթի COA Church Hills page-ով մենք ուղիղ եթեր ենք դուրս գալիս եւ Աստվածաշնչի սերտողություն ենք ունենում։ Այնպես որ սիրելիներս, վստահ եմ, որ դուք օրհնվում եք եւ այս օրհնությունը պետք է նաեւ տարածենք մեր սիրելիներին, մեր հարազատներին, որ նրանք էլ օրհնվեն։ Եթե ամեն ինչ լավ է, այո, բարի երեկո բոլորիդ ողջունում եմ մեր Տեր Հիսուսի անունով։ Ինչքան հրաշալի է տեսնել ձեր քաղցր դեմքերը, ձեր ողջույնները, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հերմիկ քույրս, Տերը քեզ շատ օրհնի։ Ուրախ եմ, որ մեզ միացել ես, քեզ շատ կարոտում ենք, սիրում ենք, սիրելի ընտանիքդ։ Տեր օրհնի բոլորիդ սիրելիներս, կարող եք մեկը մյուսին փոխանցել, այսպես ազդարարել, սկսվավ, հասեք, մեծերը տարան, մնաց փոքրերը։ Սիրելիներս, իսկապես օրհնություն է լինել Աստծո ներկայության մեջ, վայելել Տիրոջ փառքը, Տիրոջ ներկայությունը, իր խոսքը լսել, ընդունել եւ իհարկե հոգեորապես բարձրանալ, եւ սա Աստծո գերագույն նպատակն է իր սուրբերի համար, սիրելիներ։ Մենք հրաշալի նյութ ենք սկսել եւ շարունակում ենք, այսօր եւս պետք է շարունակենք։ Մենք սկսել ենք Պողոս Առաքյալի կյանքի եւ նրա ծառայության ուսումնասիրությունը եւ վստահ եմ, որ Պողոս Առաքյալը լավագույն օրինակներից է մեզ հոգեվոր մարդ լինելու համար, Տիրոջը սիրելու, կանչվածությունը գնահատելու, հոգեվորը այսպես վերապրելու եւ ինչու՞ չէ նաեւ խորը, այսպես ասած, Սուրբ Հոգու ներկայությունը վայելելու եւ ուրիշներին փոխանցելու համար։ Տերը թող օրհնի բոլորի սիրելիներ, աղոթենք միասին եւ այսօր հրաշալի նյութ պետք է ուսումնասիրենք, վստահ եմ, որ դա պիտի մեծ օրհնություն լինի բոլորիս։ Աղոթենք միասին։ Մեր սիրելի Հայր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով խոնարհվում ենք քո առաջ։ Տեր, մենք փառք ենք տալիս քեզ, որ դու սքանչելի Աստված ես, որ դու հիանալի Տեր ես։ Շնորհակալ ենք քեզ, որ դու սիրող Աստված ես եւ մեր կյանքի օրերի մեջ դու այնքան փառավոր գործ ես արել, Տեր, այնքան զորավոր գործեր ես արել, որ չենք կարող դրանցից որևէ մեկը մոռանալ։ Եվ եթե կանք, ապրում ենք, շնչում ենք, եթե որևէ կերպ էլ Տեր կարողանում ենք օգտակար լինել ուրիշին, սա մեզանից չէ, այլ քեզանից է, Տեր։ Շնորհակալություն քեզ։ Եվ հիմա աղոթում ենք, սիրելի Տերս, ինչպես որ ժողովուրդը լեռան վրա հավաքվեցին, Տեր Հիսուս, եւ դու խոսեցիր իրենց, աղոթում եմ, որ ինչպես հիմա մենք ուղիղ եթերում ենք, սիրելիները միանում են մեզ, նույնպես շարունակես խոսել։ Քո խոսքն ասում է, որ երբ որ տեսար, որ ժողովուրդը գալիս են քեզ, քո բերանը բացեցիր եւ սկսեցիր սովորեցնել, եւ հիմա աղաչում ենք քեզ։ Բաց արա քո բերանը մեզ համար, Տեր, խոսիր մեզ հետ։ Մենք էլ մեր սրտերն ենք բացում քո առաջ, մենք էլ մեր կյանքն ենք փռում քո առաջ։ Խնդրում ենք քեզ, որ դու այցելես մեզ, օրհնես եւ մեր միտքը բացես հասկանալու այն հավիտենական ճշմարտությունները, որոնք դու ուզում ես մեզ հայտնել։ Շնորհակալ ենք, Տեր, փառք ենք տալիս քեզ, եղիր մեզ հետ, Սուրբ Հոգի սովորեցրում ես եւ թող Տեր Աստծո մարդկանց կյանքի լավագույն որակները մեր հոգեվոր կյանքի մեջ էլ լինեն։ Թող այս ամենը լինի անվանդ եւ փառքիդ համար, Հայր, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով եմ խնդրում։ Ամեն։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ սիրելիներս, Աստծո օրհնությունը բոլորիս, հուսամ, որ դուք լավ եք, հուսամ, որ պաշտպանված եք, առողջ եք։ Բան չմնաց, մի քանի օր էլ կհամբերենք, մոտ 19 օր մոտավորապես եւ այս դիմակներն էլ կհանենք ու կվերջանա կգնա, հուսանք, որ այդպես լինի, ամեն դեպքում մեզ հուսադրում են։ Տերը օրհնի ձեզ սիրելիներ, մենք պետք է այսօր նոր այս մեր նյութը, Պողոս Առաքյալի նյութը երկրորդ դասը պետք է անցնենք, ինչպես որ դուք ձեր էկրաններին տեսնում եք, երկրորդ նյութն է, առաջինը մենք խոսում էինք Աստծո ծառայի եւ ինչպես որ Պողոս իրեն համարում էր Աստծո ստրուկը, այդ նյութի մասին ենք խոսել եւ այսօր խոսելու ենք առաքյալ լինելու կանչված։ Գիտեք, երբ որ ես նայում եի, ուսումնասիրում եի Աստվածաշունչը, առաքյալների պատմությունը, հետաքրքիր բաներ կար, որ հայտնաբերում էի այդտեղ, եւ այդ առաքյալների պատմության մեջ մի բան էի տեսնում, որ Սուրբ Հոգին այնքան զորավոր ձևով կարող էր մոտենալ եւ մարդկանց կանչել առաքելական ծառայության, նրանց ովքեր որ անգամ որևէ համարում չունեին իրանց վրա։ Գիտեք, որոշները, օրինակ Հիսուսի աշակերտներից, որոշները կրթված էին, ինչպես Ղուկասն էր կրթված, եւ տեսնում ենք, որ իսկապես նա բժիշկ էր եւ ասենք մի քիչ խելացի մարդ էր, առաքյալ լինելու իսկական հարմար էր, էլի, բայց ինչ կարող ենք ասել
անուս ձկնորսների մասին, Պետրոսի, Հովանեսի համար, ինչ կարող ենք ասել Մարկոսի համար, որ շատ ամեն ինչ շատ շտապի մեջ էր անում եւ շատ հիշատակություններ էլ չենք ունենում իրանից, ինչ կարող ենք ասել Թովմասի կամ մյուսների համար, բայց Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ Տեր Հիսուսը իրենց արժանինքներից կամ իրենց կարողություններից կախված չէ, այլ իր տեսիլքն է ուզում փոխանցել իրենց սիրողներին։ Այսօր խոսելու ենք առաքելական կանչվածության մասին եւ շատ կարեւոր եմ համարում սիրելներ, որ յուրաքանչյուրս շատ խորապես հասկանանք, որ առաքելական պաշտոնը եւ ծառայությունը ոչ այնքան հերավոր մի, չգիտեմ, անցյալում էր, որ այլևս չկա, ոչ էլ այնքան էժան է, որ թափված է փողոցներում այսօր։ Սիրելներ, դա աստվածային կանչվածություն է, հենված Աստծո տեսիլքի վրա, նրանից ձայն լսելով, նրանից ուղղություն ստանալով, եւ այսօր կփորձենք մի փոքր ավելի ծանոթանալ առաքելական կանչվածությանը։ Երկրորդ դասն է այսօր սիրելներ, երկրորդ մեր ուսուցման ծրագիրն է, եւ առաքյալ լինելու կանչված, գիտեք, Պողոս առաքյալը զարմանալիորեն ապաշխարեց, մենք առաջին դասի ժամանակ անցանք սա, շատ հրաշալի կերպով Աստված իր կյանքը փոխեց, երբ որ Գործք առաքելոցի 9-րդ գլուխն ենք կարդում, տեսնում ենք, որ նա գնում էր հալածելու եկեղեցուն, բայց ճիշտ այդ հալածանքի ժամանակ Տերը հայտնվեց նրան եւ ասեց. «Ես այն Հիսուսն եմ, որին դու ես հալածում»։ Եվ Պողոս առաքյալը երկրորդ կարևոր հարցը տվեց. «Ես ինչ անեմ քեզ համար»։ Սիրելիներ, կարծում եմ, որ առաքելական պաշտոնի եւ ծառայության մեկնարկը սկսում է երկխոսությունից։ Ճանաչողություն, ով ես դու Տեր, եւ երկրորդը, ինչ կուզես, որ ես քեզ համար անեմ։ Եվ եթե Աստված ուզի անես, դու կանես դա թե ոչ։ Որոշներն ասում են, Տեր, ինչ ասես կանեմ, Տերն ասում է, մի հատ գնա այս հիվանդին այցելի, Տեր, կլինի այսօր չանեմ, վաղ անեմ։ Չեմ կարծում, որ այդպիսի անձնավորությունը կհամապատասխանի առաքելական կոչումին։ Բայց այսօր մեկ այլ հարթության վրա պետք է նայենք, սիրելներ։ Ինչպես է դա տեղի ունենում, ինչպես տեղի ունեցավ Պողոս առաքյալի կյանքում, որն էր Պողոս առաքյալի գաղտնիքներից մի քանիսը, որ այսօր պիտի բացահայտենք եւ կփորձենք ավելի լավ հասկանանք ինչ է իրականում մեզ սովորեցնում Աստծո խոսքը։ Ուրեմն հաջորդ սլայդը, որ պետք է նայենք, սիրելիներ, առաքյալ լինելու կանչված։ Եթե կարդանք Հռոմեացիների առաջի գլուխ առաջի խոսքից այսպես է ասում. Պողոս Հիսուս Քրիստոսի ծառա, կանչված առաքյալ լինելու Աստծո ավետարանի համար որոշված։ Տեսնում ենք, որ Պողոս առաքյալը կոնկրետ գիտե, թե ինչ կանչվածություն ինքը ունի։ Հաճախ կարող ենք հանդիպել քրիստոնյաների եւ ինքս էլ շատերի հետ հանդիպել եմ, ես ինքս էլ ժամանակին ունեցել եմ այդ կարելի ասել հարցականներ իմ կյանքի մեջ, երբ որ ասել են դու Աստծո Քրիստոսի մարմնի մեջ, եկեղեցու մեջ ով ես դու, ես շատ միանգամից ես բան եմ եղել, ով պետք է լինեմ, հավատացյալ, խելոք, խոնար, հնարավորինս չէ, այսպես մենք փորձում ենք ավելի շատ ընդհանրացնել բան, բայց ոչ, սիրելիներ, Պողոս առաքյալը այստեղ մի հետաքրքիր նյութ է ասում։ Ես ասում եմ Քրիստոսի ծառան եմ, սա առաջին մեր նյութն էր, որ մենք անցանք, նա ծառա էր եւ գիտեք, որ այդ ծառա վիճակը այնպիսի կարգավիճակ էր, որ նա այլևս իրավունք չուներ կյանքում, նա ինքն իրեն փակել էր, որ այլևս ոչ ոք բացի Հիսուսը իր Տերը չի լինելու։ Այս ծառա բառը նաև օգտագործված է որպես ստրուկ եւ նա ինքն էր ընտրում եւ ինքը որոշում է, որ ես քո ծառան եմ լինելու եւ անում էր լավագույնը։ Գիտեք, եթե նա վատ աներ, Տերը իրավունք ուներ դուրս հանել նրան եւ ասել, որ ես քեզ չեմ ուզում, պիտի վաճառեմ եւ ուրիշինը կլինես։ Բայց քանի որ ինքը իր ծառայության ընթացքում արեց լավագույնը եւ ընտրեց Հիսուսին որպես իրեն Տեր, միանշանակ կարող ենք ասել, որ հաջողվեց այս առաքելական պաշտոնը եւ ծառայությունը։ Ասում է. ես Քրիստոսի ծառան եմ եւ կանչված եմ առաքյալ լինելու։ Իրականում առաքյալ բառը մենք ուսումնասիրում ենք եւ հասկանում ենք նա ուղարկված բառն է։ Որոշները մտածում են առաքյալ ավելի շատ պետք է լինի Պողոսի նման, Պողոսի հետ դառը փորձառությունները, չգիտեմ, այդ ցավերը, չգիտեմ ինչ բան չէ, այսպես շատ ավելի sense ծերացնում ենք այդ ծառայությունը։ Բայց իրականում ոչ թե այդ նյութն է, որ մեզ կարևոր պետք է լինի, այլ գործունեությունը։ Ինչպիսի գործունեություն կամ ինչպիսի փոխ համաձայնության են գալիս Հիսուսը եւ առաքելական պաշտոն ունեցող անձնավորությունը։ Իհարկե, սա շատ ավելին է, քան մենք այսօր մի ժամվա մեջ կարող ենք անցնել, բայց թույլ տվեք մի քանի կարևոր կետեր ձեզ համար ասեմ։ Պողոս առաքյալը գիտեր, որ Աստված իրեն կանչել է առաքելական ծառայության։ Ես վստահ եմ, որ Պողոսի համար սա նորություն չէր, երբ որ ինքը այդպես ներկայանում էր Հռոմի եկեղեցուն, որտեղ նա իր ներսում համոզումը ուներ։ Հիմա շատ կարևոր է, սիրելներ,
որ այս կոչը տեսնենք, որ ունի երկակի բնույթ, երկակի, այսինքն սա երկխոսություն է, սա այսինքն պայմանավորվածություն է դիմացինի հետ, կոնկրետ այս պարագայում Տեր Հիսուսի հետ։ Լսեք ուշադիր, օրինակ Ելից գրքում, երբ որ կարդում ենք հաջորդ սլայդի մեջ, ասում է եւ Մովսեսը բանակի դռանը կանգնեց եւ ասեց. ով որ Եհովայինն է, ինձ մոտ գա, եւ Ղևիի բոլոր որդիները գնացին նրա մոտ հավաքվեցին։ Հետաքրքիր է, կա կոչ կամ միևնույն ժամանակ պատասխան այս կոչին։ Պողոս առաքյալը իր առաքելական պաշտոնը չէր կարող առանց պատասխանի սկսեր, որովհետև նա ով առաքելական ծառայության, կոնկրետ այս պարագայում Պողոս առաքյալը, երբ որ պիտի գնար առաքելական ծառայության, նա գիտակցաբար պիտի գնար այս ծառայության։ Չեմ ասում, թե Հիսուս իրան ստադի էր արել, իրան սերտողություն էր արել, որ առաքյալ պիտի լինես, առաքյալը սենց պիտի լինես, պիտի լինի, բայց համաձայնվել Հիսուսին անել այն, ինչ որ Տերն է ասում, սա մեծագույն հիմք է, որ Աստծո մարդը կարող է հոգևոր լուրջ պաշտոնների եւ ծառայությունների մեջ առաջանա։ Եվ այստեղ տեսնում ենք երկակի բնույթ է, քանի որ Մովսեսը ասեց ժողովրդին, դուք պատկերացրեք, այնտեղ շատ սերունդներ կան, եթե ասեմ 12 սերունդ կար, բայց այնպես ստացվեց, որ Պողոս ներողություն Մովսես երբ որ առաջարկեց, ասեց. ով է Եհովայի կողմը, թող գա ինձ մոտ կանգնի, գրվածավոր մի անգամից, կարծես այստեղ մեկնաբանության կամ երկրորդական միտք չկար, ասում է մի անգամից Ղևիի բոլոր որդիները գնացին նրա մոտ հավաքվեցին, եւ գաղտնիք չէ, որ Ղևտացիները հենց Ղևիի սերունդը դարձան Աստծո տան քահանայական սերունդը, որոնք որ ծառայության սերունդ էին, որոնք որ տաճարից ապրելու սերունդ էին, որոնք որ կարող էին Աստծո եւ մարդկանց միջնորդական ծառայություն անեին։ Ուրեմն սիրելիներս, սա շատ կարևոր էր, որ մենք իմանանք, որովհետեւ անգամներ նկատում ենք, որ մեկը մյուսի վրա կարող է մարգարյանալ եւ ասի Տերը քեզ ընտրել է, դու առաքելական ծառայություն պիտի անես, այս մարդը հələ ոչ աչ հանում, ոչ ձախ, ոչ ոդկա գցում, ոչ խոսել գիտի, բայց արդեն մեծ ծառայությունների խոստում կա իրենց համար։ Տեսեք ինչ է գրված Եբրայեցիների 5-րդ գլուխ 4-րդ խոսքում ասում է. եւ ոչ թե մեկը իր անձի համար պատիվն է առնում, այլ նա, որ Աստվածանից է կանչված, ինչպես Ահարոնը։ Գիտեք, Ահարոնը քահանա էր։ Ոչ մեկ իր անձի համար պատիվ չի առնում, այլ նա է պատիվը առնում այդ կոչման, այդ ծառայության օրհնությունը վայելում, պտուղը տեսնում ծառայության, ով որ կանչված է Աստծո կողմից։ Ինչպես Ահարոնը, այստեղ իհարկե մեջբերում է անում։ Հիմա եթե դու առաքելական ծառայության կանչվածություն ունես, իհարկե խնդրում եմ ինձ մի քիչ ճիշտ հասկացեք, չեմ ասում, որ դա հնարավոր չի, ոչ էլ ասում եմ, որ դա այդպես շատ լիքն է, որով ուզի կլինի։ Եթե որևէ մեկը առաքելական պաշտոնի ծառայության է հավակնում, նա առաջինը պետք է կանչվածություն ունենա։ Աստված կանչում է իրեն եւ իրեն տալիս է այդ խոսքը, որ դու պետք է հեթանոսների մեջ ինձ համար անոթ լինես, որ ես նրանց մեջ իմ փառքը կամ իմ խոսքը պետք է հայտնեմ, իմ փառքը պիտի ցույց տամ։ Եփեսացիների 4:7-ում այսպես է գրված. բայց մեր ամեն մեկից տրված է շնորհքը Քրիստոսի պարգևի չափի պես։ Այսինքն այդ շնորհքը ծառայելու, այդ կոչումի համեմատ կյանք ապրելու եւ արդարացնելու աստվածային հույսերը մեզ հասնում է Քրիստոսի շնորհքով։ Որևէ մեկս մեր արժանիքով չենք անում։ Երբ որ ես կարդում էի Ղուկաս ավետարանի եւ Գործք առաքելոցի առաջին տողերը, հետաքրքիր է, շատ գեղեցիկ է սկսում, Գործք առաքելոց ասում է, առաջին պատմությունը քեզ համար արեցի պատվական Թեոփիլե, որ դու իմանաս, մենք քիչ հետո սրա մասին պիտի մեջբերում անեմ, կտեսնենք։ Այսինքն հետաքրքիր է, որ պատմություններ կան, որոնք որ ոչ թե պատմում են ով էր Ղուկասը, այլ պատմում էր ով էր Քրիստոսը։ Առաքելական ծառայությունը նրա համար չէ, որ պատմենք ով ենք մենք, այլ ցույց տանք եւ նկարագրենք ով է Քրիստոսը եւ այդպիսով կարողանանք կորսվող աշխարհին հասնենք Տիրոջ հոգիով սիրելներ։ Սա շատ կարեւոր է, որ մենք բոլորս իմանանք։ Ուրեմն պետք է անպայման ասել, որ պարգև ստացած անձնավորությունը նա ով պարգև ունի Տիրոջից այս կանչվածության, իր կյանքը Աստծո գործին ընծայելու եւ եկեղեցու համար դառնում է ծառայության պաշտոն կատարող անձ։ Սա առանձնացում է հատուկ այդ ծառայության, հատուկ այդ գործի համար։ Ուրեմն սիրելիներ, Պողոս առաքյալը իր մասին հենց այդպես առանց քաշվելու է ասում. ես առաքյալ եմ։ Գիտեք, 11 անգամ
Պողոս Առաքյալը իր տարբեր թղթերի մեջ նկարագրում է իր պաշտոնը, ոչ թե իր անձի գովասանք, այլ պաշտոնը, ինչի մեջ որ Աստված է կանչել։ Եթե մեկին օրինակի համար Աստված օրհնել է երաժշտությամբ կամ երգով, ինքը չի վատը զգում, ասի ես երաժիշտ եմ, ես փառաբանության լիդեր եմ, չէ՞։ Նույնպես էլ, եթե մեկը կանչված է հովության, չի քաշում, ասի դե ոնց ուզում եք ասեք, դե ծառա եմ, ոչինչ եմ, չէ, ասում ես այս եկեղեցու հովիվն եմ։ Նույնպես առաքելական պաշտոնը, ծառայությունը նույնպես ունի իր յուրահատուկ հարգանքը եւ այդպիսի վերաբերմունքը, որը որ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է։ Ուրեմն սիրելիներ, ես ուզում եմ մի քանի կարևոր բաներ ասել, որը որ իսկապես մեզ համար պետք է այսպես լայն, բավական լայն բացի մեր միտքը ավելի ճիշտ հասկանալու, թե ինչ է Տիրոջ խոսքը մեզ համար։ Եթե կարդանք Գործք առաքելոց 13-րդ գլուխ առաջին խոսքում այսպես է ասում. «Եվ Անտիոքում այնտեղի մեջ մի քանի մարգարեներ եւ վարդապետներ կային, Բարնաբասը, որ նյուգե ասված Շմավոնը եւ Ղուկիոս Կյուրենացին եւ Հերովդես չորրորդապետի սննդակից Մանայենը եւ Սողոսը»։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք, նախքան որ Պողոս Առաքյալը, որ Սողոս ինքն էր, նախքան որ ինքը հայտնվեր որպես առաքյալ, նա ներկայանում է որպես վարդապետ։ Նա սկզբնական շրջանում կարծես թե իր ուսուցումները սկսում էր փոխանցել եւ ինչպես ինքն էր ասում Քրիստոսի հայտնությունից առ այս ամենը։ Ուրեմն սա միանգամից մի բան չի, որ ձեռնադրությամբ մենք դառնում ենք առաքյալ, սա մի բան չէ, որ Պողոս Առաքյալը հենց այդպես ընդունեց, ոչ, կար կանչվածություն, բայց նա ժամանակ անցկացրեց, անգամ 3 տարի մոտարապես մնաց առանձին եւ հետո գնաց իրանից առաջ եղող առաքյալների մոտ, եւս 3 տարի այնտեղ մնաց, սովորեց քրիստոնեական սկզբունքներ, այն բաները, որոնք որ Հիսուսի աշակերտներն էին տեսել Հիսուսի կյանքի ժամանակ։ Եվ հետո այդ պատրաստվածությունից հետո ինքն է սկսում Անտիոքում սովորեցնել այն, ինչ որ տրված էր նրան, այն ինչ որ ինքը ուներ արդեն թե Քրիստոսի հայտնությունից եւ թե աշակերտների ծառայությունից։ Եվ այստեղ տեսնում ենք, որ նա իր ծառայության սկիզբը դնում է վարդապետությամբ կամ ուսմունքով, որը կարող է փոխանցել մյուսներին։ Ուրեմն սիրելիներ, այսօր էլ եկեղեցում կատարվող մեծագույն բաներից մեկը առաքելական ծառայության վերականգնումն է։ Ինչ է անում առաքյալը, ես քիչ հետո պետք է խոսեմ, սրա մասին շատ ավելի կարևոր նյութ պետք է հիմա բացվի սիրելիներ, այնպես որ կարծում եմ այս տեսանկյունից նրանք, ովքեր որ հատուկ դպրոցներ անցել են, իհարկե սա գիտեն, բայց մի փոքր ավելի կարծում եմ չի խանգարի եւ կրկնությունը ավելի օգտակար կլինի բոլորիս։ Ուրեմն սիրելի եղբայրներս եւ քույրերս, ուզում եմ ձեզ ծանոթացնել մի ծառայության, որ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է։ Պողոս Առաքյալը բնականաբար այս ծառայության այս էտապների մեջ կա, այս փուլերի մեջ կա։ Եթե ուշադրություն դարձնենք Աստծո խոսքին, մենք մի բան կհայտնաբերենք, որ Պողոս Առաքյալը խոսում է մի ծառայության այսպես մի փունջի մասին, որին անվանում ենք հնգաթև ծառայություն։ Տեսեք ինչ հնգաթև ինչպիսին է այս ծառայությունը։ Հնգաթև ծառայության պարգևները. առաքյալ, մարգարե, ավետարանիչ, հովիվ եւ ուսուցիչ։ Սա այն ծառայությունն է, որը պետք է քաջալերվի եկեղեցում եւ Աստծո մարդիկ, հավատացյալները պետք է ձգտեն ավելի առաջ գնալ Տիրոջ ճանաչողության մեջ եւ փորձեն այդ ճանաչողությունը ավելի մեծացնել եւ ուրիշներին փոխանցել ու օգտակար լինել։ Երբևիցե նկատել եք, որ քրիստոնյաներ կամ որոնք որ միգուցե, չգիտեմ, Աստված որ մենք այդպես չլինենք ամեն դեպքում, բայց նկատել ենք, որ չեն ուզում սովորեն, բայց ուզում են սովորեցնել։ Միշտ ամեն հարցի համար ունեն տեսանկյուն։ Իրանց պատասխանը կտան։ Երբեք չեն ասի չգիտեմ։ Առանց մտածելու կխոսեն, բայց ուրիշ է, երբ որ տեսնում ես մեկը, որ ավելի ծանրախոս է, ավելի զսպված է խոսում, հասկանում ես, որ այս մարդը ավելի շատ բան գիտի, որովհետև նա չի ուզում շաղ տալ իր մարգարիտները, նա չի ուզում խոսի աջուձախ, նա գիտի այն ժամանակը, որ երբ որ իրեն կհարցնեն սրա մասին։ Եվ այստեղ կարևոր է նայել, սիրելիներ։ Այս հնգաթև ծառայությունը, եթե մենք փորձենք ավելի շատ այսպես մատերի վրա նայել, կարող ենք սկսել առաքելական ծառայությունը, մարգարե, ավետարանիչ, հովիվ եւ ուսուցիչ։ Մենք ավելի մանրամասը հիմա պետք է անցնենք եւ ես պետք է ձեզ որոշ հետաքրքիր կերպով ցույց տամ։ Տեսեք ինչ է ասում Պողոս Առաքյալը առաջի Կորինթացիներին
4-րդ գլուխ 15 համարում, որովհետև թեև 10,000 վարդապետներ ունենաք Քրիստոսում, բայց ոչ թե շատ հայրեր, վասնզի Քրիստոս Հիսուսում ես ծնեցի ձեզ ավետարանով։ Առաքյալ բառը նույն կարծես հոգաբարձու, նույն հայրության ծառայությունն է, որ իշխում է, կարելի ասել, Հովանի է մնացած ծառայությունների համար, որովհետև առաքյալ լինելով է սկսվում ծառայություն կամ եկեղեցին, ուղարկված լինելով է, որ սկսում է եկեղեցի գոյանալ, այսպես եմ ավելի շատ ծնվել, ավելի ճիշտ բառս օգտագործեմ։ Ուրեմն, այստեղ ասում է, որ թեև 10,000 վարդապետներ ունենաք, այդքան մարդիկ կարող են սովորեցնել Քրիստոսում, ասում է, եւ սխալ չի, բայց ոչ թե շատ հայրեր։ Ես նկատել եմ, մարդիկ կան, որոնք ասում են, «Էս իմ հոգևոր հայրն է, այն իմ հոգևոր հայրն է, այն էլ է իմ հոգևոր հայրը», մի 10 հատ հոգևոր հայր էլ նենց պահել ենք, ունենք։ Բանա պետք է լում, համ սրան եմ հարցում, համ նրան եմ հարցում, համ նրան։ Կներես, սիրելի եղբայրս, քույրս, դա նորմալ երևույթ չէ։ Հայրը նա է, ով քեզ ավետարանով ծնել է։ Հայրը նա է, ով որ վերցնում է պատասխանատվություն քո կյանքի համար քեզ Հովանի լինելու, չի կարող 10 հոգի հայր ունենաս դու։ Դա բացարձակ նորմալ չէ։ Եվ հավատացեք, եթե 5-ն էլ լինեն, 3-ն էլ լինեն, 2 անգամ լինեն, կարող են տարակարծիք լինել։ Մեկին հարցնես կարելի է, կասի ոչ, մյուսին հարցնես, կասի անպայման այո։ Եվ դու ավելի մեծ շփոթություն պիտի ունենաս։ Սրա համար կարևոր է իմանանք, որ հոգևոր հայրությունը չի կարող այդքան տարածված լինել, եւ հայրերի ծառայությունը Քրիստոսի եկեղեցու մեջ Հովանուի լինելու ծառայությունը բավական լուրջ հիմքեր պետք է ունենա եւ չեն կարող դա թույլատրել։ Ուրեմն առաքյալը կարծես նույն հայրության իմաստը ունի, որ այստեղ Պողոս առաքյալը ասում էր. «Ես ձեզ ծնեցի ավետարանով»։ Նա էր, որ ծառայեց, նա էր, որ լացեց իրանց հետ, նա էր, որ ցավ քաշեց իրանց հետ, նա էր, որ վերջապես իրենց դարդերին, այդ իրանց հոգսերին, այդ խրատներին, այս մի արա, այն արա, այս չի կարելի, այն կարելի այն, կարողացավ հասնել իր ժամանակին։ Եվ այդպես եկեղեցին պտուղ տվեց եւ փրկվածներով լցվեց։ Եվ հիմա եկեք ես ձեզ ուզում եմ մի հետաքրքիր կերպով ցույց տալ այս հնգաթև ծառայությունը, որը Պողոս առաքյալը մեզ խոսում է, սիրելիներս, սա շատ կարևոր է։ Առաջի Կորինթացների 9-րդ գլուխ առաջի խոսքում ասում է. «Չէ որ ես առաքյալ եմ, չէ որ ազատ եմ, չէ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին տեսա, չէ որ դուք իմ գործն եք Տերով»։ Հետաքրքիր է, չէ՞, ասենք ինքը լրիվ մեկնաբանում է, թե ինչպես դուք եղաք, եւ մի մոռացեք դա, որտեղ այդ ծառայությունը բավական կարևոր է եւ գնահատելի է, որտեղ ասում է դուք իմ գործն եք։ Ներողություն այստեղ մի քիչ աղմուկ կա այս պահին։ Ասում է, որ ես առաքյալ եմ, խոսում է իր պաշտոնի մասին, որ ազատ եմ, խոսում է, որ ինքը որևէ մեկի գերին չէ, որևէ մեկի կամ կրոնական մի կազմակերպության տակ չի, չէ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին ես տեսա, խոսում է իր անձնական հարաբերության մասին Տիրոջ հետ, եւ արդյունքը սա է, որ դուք իմ գործն եք Տերով, որը կարծում եմ եզրահանգումն է եւ շատ կարեւոր է, որ մենք իմանանք։ Յուրաքանչյուր մարդ ինչ որ մեկի աշխատանքի արդյունքն է, վկայության արդյունքն է։ Հիմա եկեք գնանք հնգաթև ծառայությանը, սիրելիներ, դուք ձեզ համար սա ամբողջ կյանքում պահեք։ Եփեսացիների 4 գլուխ 11 խոսքը եւ առաջի Թագավորաց 18:44-ում մի փոքր տարբեր ծառայությունների մասին կա, բայց ավելի շեշտս ուզում եմ դնել Եփեսացիների 4:11-ին, որ այստեղ տեսեք, առաքյալի մասին ենք հիմա խոսելու, կարծես առաքյալը նման լինի այս բթամատին։ Ինչպիսին է առաքելական ծառայությունը։ Նախ ասեմ, որ սիրելիներս, առաքյալի հեղինակությունը մյուս ծառայողների վրա նրա ունեցած ազդեցությունն է։ Այսինքն նրա խոսքը հարգելի է, ընդունելի է, արժանի է ընդունելության եւ կատարման, բայց սա որևէ մեկի վիճակի վրա տիրելու համար չէ, որովհետեւ կարեւոր է իմանանք, սիրելիներ, որ առաքյալը ինքը վերահսկում է եկեղեցու ծառայության ընդհանուր ոլորտը, եւ եթե որևէ սխալ վերաբերմունք է այդտեղ ձևավորվում կամ վերջապես եկեղեցու անդամների մեջ կամ եկեղեցու այդ ընդհանուր տարածքների, որտեղ որ հիմնվում է եկեղեցին, այդ բոլորի համար կարծես թե Աստծո մարդը պատասխանատու է այդ իրավիճակների մեջ ավելի լուծում բերելու։ Հիմա, եթե մենք փորձենք հասկանանք, սիրելիներ,
այս վերևի խոսքը, որ ասում է ես առաքյալ եմ, ազատ եմ, Տեր Հիսուսին տեսա եւ դուք իմ գործն եք, կհասկանանք, որ ամեն բան սկսվում է այդ ճիշտ հենց այդտեղից, այդ բթամատից, որ այդպես ասում են։ Ինչու ենք այսպես մոտարապես բթամատ ասում, որովհետեւ բութ մատը ամենաուժեղ եւ յուրահատուկ մատն է, որ կարողանում է հպվել մյուս բոլոր մատերին։ Մյուսները արդեն դուք տեսնում եք ինչ մատեր կա։ Մյուս մատերը կարող են իրար չկպնել եւ շատ դժվար կլինի, չէ՞, մեկը մյուսին տիզորով ինչ որ թեք ենք բանանենք, որ լինի, բայց բութ մատը կպնում է բոլորին։ Եթե նայենք հնգաթև ծառայության մեջ սա առաքյալ, մարգարե, ավետարանիչ, հովիվ եւ վարդապետ կամ ուսուցիչ, տեսնում ենք, որ առաքելական ծառայությունը յուրաքանչյուրին կարող է հասնել եւ կարող է օգտակար լինել եւ նրանց բարձրացնել։ Ուրեմն, սա կարեւոր է, որ մենք իմանանք, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ձեզ ավելի կօգնի, որ դուք սրանից հետո իմանաք, որ առաքելական պաշտոնը ինչպիսի դժվար եւ ծանր գործ է։ Ուրեմն, սա մեկ այլ, այսպես ասած, համեմատական կարող եմ տանել, սիրելիներ, եթե մարմնին նայենք, եթե ընդհանուր մարմնին նայենք, օրինակ առաքելական պաշտոնը ինչպիսի մարմնի անդամ կարող է ներկայացնել, կարծես սա ականջը լինի, որ երբ որ ինչ որ մարմինը ապահովում է լսողություն, հավասարակշռում, չէ, նա կարող է նստել եւ ժամեր անցկасնել իր ծառայողների հետ եւ վերջապես իրանց օգտակար լինել։ Հիմա արդյոք առաքելական ծառայությունը Պողոսի կյանքում հաջողված էր? Այո, որովհետեւ տեսնում ենք 11 թղթեր եւ միևնույն ժամանակ տեսնում ենք որքան առաքյալներ եւ ծառայողներ եւ աշակերտներ է բարձրացնում։ Երկրորդը, եթե գնանք հնգաթև ծառայության մեջ, պետք է հանդիպենք ում մարգարեին։ Դուք հիմա արդեն ձեր էկրաններին տեսնում եք։ Հռոմեացիների 11-րդ գլուխ 2 եւ 3 խոսքերն եմ կարդում։ Աստված դեն չգցեց իր ժողովրդին, որին առաջուց ճանաչեց, կամ թե չգիտեք, թե գիրքը ինչ է ասում Եղիայի համար։ Գրվածքում ինչպես նա Իսրայելի դեմ գանգատվում էր Աստծո առաջ։ Տեր, քո մարգարեներին կոտորեցին եւ քո սեղաները կործանեցին եւ հիմա ես մնացի եւ իմ անձն են որոնում։ Դուք պատկերացնում եք մարգարեն գալիս է եւ Տիրոջ ներկայության մեջ ինչ անում, ամբողջ իր այդ ժողովրդի հետ վիճակը ասում է եւ հետո այդ մարգարեները Աստծուց պատասխան էին առնում, ինչ պիտի լիներ հաջորդ քայլերը։ Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Ուրեմն Աստված դեն չգցեց իր ժողովրդին, որտեվ Եղիան, կոնկրետ այս պարագայում, մարգարե էր եւ գնում էր Տիրոջ առաջ ժողովրդի հոգսը ասելու։ Եկեք նայենք Եփեսացիների 2-րդ գլուխ 19-րդ խոսքը, 19 եւ 20։ Ուրեմն այսուհետև այլևս օտար եւ պանդուխ չեք, այլ սուրբերի հետ քաղաքացիներ եւ Աստծո ընտանիքներ, առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա շինված, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Ուրեմն այս տնաշինարարությունը եկեղեցական ծառայության ստեղծման համար այս երկու ծառայությունները իրար հետ են աշխատում, սիրելիներ։ Ամեն ինչ մենք բռնում ենք այդպես, չէ՞, կարծես այդ երկու մատն է, որ առաջինը հպվում է ինչ որ բան բռնելու։ Եվ ինչ է ասում, ասում է, որ առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված ենք մենք, որի անկյունագլուխը Քրիստոսն է։ Ուրեմն, որքան կարևոր է իմանանք, սիրելիներ, մարգարեները սովորաբար շատ առեղծվածային անձնավորություն էին, ովքեր որ հոգևոր աշխարհը տեսնելու կարողություն կամ ընդունակություն ունեին։ Սովորաբար իրանք շատ մեծ սեր ունեն հանդեպ Տիրոջը։ Մարգարեները շատ ահավոր մեծ սեր ունեն հանդեպ Աստծուն եւ անգամ երբ որ մի քիչ ցես կներեք ճակերտների մեջ եմ ասում, որ իբրև ոչ մեկ չի լսում, բայց մենք ենք լսելու, սիրելիներս, շատ մարգարեներ դժվարանում էին սիրել ժողովրդին, որովհետև տեսնում էին Աստծո սրտի պարունակությունը, ինչքանով էր Աստված այդ ժողովրդին համբերում, ինչքանով էր այդ ժողովուրդը ցավացնում Աստծո սիրտը եւ դժվար էր լինում իրանց սիրել։ Դրա համար մարգարեները շատ անգամ կոպիտ մարդիկ էին։ Մարգարեներին, երբ որ մենք նայում ենք Հովհաննես Մկրտչին, որտեղ իր համար գրված է, որ ինքը մարգարեներից ծնված ամենամեծն էր, եւ տեսնում եք ինչքան այսպես խիզախ էր, չէ՞, կտրում էր թուրը աչ ու ձախ։ Կացինը ծառիկոր դրված է, որ չափ աշխարհը կտրելու է գեհենա գցելու, դու սխալ ես, դու ես էն ես, չէ՞, տեսնում եք իժերի ծնունդներ, տեսնում եք այդ ինչի էր ինքը այդքան կոպիտ, միգուցե դա ավելի Աստծո սիրտը տեսնելու, Աստծո սիրտը զգալու արդյունքն էր, որ ինքը այդքան կոպիտ էր։
Բայց եկեք մի բան իմանանք, սերուն։ Առաքյալների եւ մարգարեի կատարած ծառայությունը պատշաճ հիմք գցելն է, որի վրա կառուցվում է եկեղեցին։ Սա շատ կարևոր է, սիրելիներս։ Եկեղեցին կառուցվում է առաքելական եւ մարգարեական ծառայության հիման վրա, որտեղ առաքյալը ուղղորդվում է, գնում է եւ մարգարեն Աստծո կամքը եւ Աստծո մտադրություններն է բերում եկեղեցու մեջ։ Եթե փորձենք նկարագրենք այդ մատը, ինչը որ մենք հիմա տեսնելու ենք, սիրելիներս, տեսեք ինչ է, ուրեմն մարգարեն նման է այս ցուցամատին, որտեղ միշտ ավելի շատ նշան տալը, ուղղություն տալը, որ ինչ պիտի անի, ով ոնց պիտի գնա, ով որտեղ պիտի լինի, կարծես այդ մատը մարգարեական մի ակտ է անում, չէ՞, երբ որ մանավանդ կա մարմնի լեզու ենք ասում, չէ՞, երբ որ մեկը մատով է խոսում, նշանակում է իր մարմնի լեզուն շատ ավելի ուժեղ է։ Ուրեմն սիրելիներ, իսկ եթե մարմնին նայենք ինչպիսի տեղ կարող է զբաղեցնել մարգարեն Աստծո տան մեջ, մարգարեն ներկայացնում է աչքը, այն տեսնող աչքը, որը մարմնին տալիս է լույս եւ տեսողություն։ Ուրեմն պետք է այդպես մենք, այսպես ասեմ, զգուշորեն մի քիչ ավելի բան լինենք, որ ես համել հետևում եմ այստեղ մի փոքր, սիրելիներ, Տերը օրհնի ձեզ, կարծում եմ ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Շատ լավ, գնանք հաջորդը եւ տեսնենք, թե ինչպիսի ծառայություն կա մեր հաջորդ քայլի մեջ։ Ավետարանիչ։ Թերևս էսի ասեմ ամենաշատ այն մարդիկ, որոնք նորադարձներ են, ավելի հեշտ է իրանք այդպես ավելի հանգիստ են կարծես, ավետարանում են շատ բան, չէ՞, մի քիչ որ ժամանակ անցնում, մի քիչ ավելի այսպես ծանր ես քայլում, ծանր ես դառնում հոգևոր կյանքի մեջ, որ այն ժամանակ որ նորադարձես, քեզ հեշտ ամեն ինչ ասել, սխալ կլինի, ճիշտ կլինի, Հիսուսի սերն ասել, Հիսուսի դատաստանն էլ ասել, ինչն էլ, բայց երբ որ մի քիչ ավելի կշիռ ես առնում, զգում ես որ ավետարանիչը դա ոչ թե խոսել է, այլ Աստծո մասին, Աստծուն ներկայացնել է։ Ուրեմն սիրելիներս, Գործք առաքելոց 21-րդ գլուխ 8-րդ խոսքում տեսնում ենք այսպես է գրված. եւ հետեւյալ օրը այնտեղից դուրս ելանք մենք, Պողոսի ընկերներս, այս Ղուկասն է գրում իմ ինչայլոց ասեմ որ իմանաք, եկանք Կեսարիա եւ Փիլիպոս ավետարանիչի տունը մտնելով, որ այն 7-ից մեկն էր, նրա մոտ մնացինք։ Ով էր Փիլիպոսը։ Փիլիպոսը Տիրոջը հավատացող մի երիտասարդ էր, որ իր ծառայության, եթե մի փոքր ավելի վերևից ենք կարդում, շատ հետաքրքիր բան ենք հայտնաբերում, Գործարքելոց 8:5-ը եթե կարդաք, այստեղ չկա, չեմ դրել, պարզապես կասեմ։ Ասում է, որ Փիլիպոսը ավետարանում էր եւ խոսում էր Քրիստոսի մասին, խոսում էր գրքերից եւ նրանց վկայում էր այն բաների համար, որ Տերը արել է, եւ ասում է, որ շատ հիվանդներ բժշկվում էին եւ շատ դիվահարներ էլ ազատվում էին։ Տեսնում ենք, որ Աստծո արքայությունը շարժվում էր, երբ որ Փիլիպոսը ավետարանը քարոզում էր։ Գիտեք, շատ տեղեր ավետարանը կարծես այդ հրաշքներ, զորություններ, կյանքի փոփոխություն տեղի չի ունենում, որտեղ ավելի շատ մենք քարոզում ենք էթիկա, ավելի շատ քարոզում ենք, չգիտեմ, բարոյախրատական քարոզներ, մենք պիտի սենց լնենք, պիտի նենց լնենք, բայց ինչի պիտի լինենք, ոնց կարող ենք դա լինել։ Փիլիպոսը շատ զարմանալի ավետարանիչի հոգի ուներ։ Նա Հիսուսին ներկայացնում էր ինչպես որ նա կա։ Իմիջայլոց մոտարպես 1 ամիս, եթե չասեմ ավել առաջ, խորում է ես խոսքի մասին, որ ճշմարտությունը կիմանաք եւ այն ձեզ կազատի եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի, այս խոսքի մասին եմ մտածում։ Եվ հետարքիր մի հատ զգացողություն ունեցա այսպես ներսումս, ինչպես կարող է ճշմարտությունը կամ ինչ ճշմարտություն կարող է մեզ ազատի։ Եվ հետո ներսումս մի կարծես այսպես հայտնություն եղավ, որ երբեք չհարմարեցնես ավետարանը քեզ, դու հարմարվիր ավետարանին։ Երբ որ ավետարանը գիտես, երբ որ գիտես, որ նա ճիշտը որ դու պիտի անես, որ նա այն ճշմարիտը, որի մեջ Քրիստոսը քեզ հանդիպում է, այդ ճշմարտությունը քեզ կազատի։ Եվ կարծես ներսումս այդ բանը վստահություն ավելի առաջացավ, սիրելիներ, որ իմ սարքած ճշմարտությունը ու ճիշտը չէ, որ ինձ կազատի, այլ այն ճիշտը, այն ճշմարտությունը, որ Աստվածաշունչն է մեզ տալիս եւ որ Սուրբ Հոգին սկսում է մեր մեջ շաղախել։ Ասում է, որ նրա մոտ մնացինք, այս Փիլիպոսի մոտ այդ ավետարանիչի տանը մնացինք։ Ուրեմն, շատ կարևոր կետ եմ ուզում ասել, սիրելիներ, որ ավետարանիչները շատ հմուտ հաղորդակցվողներ են։ Շատ ազատ կարողանում են մարդկանց հետ նստեն, խոսեն։ Ես հիշում եմ ժամանակներ առաջ
իմ ծառայությունը կարծես որոշակի այսպես ավետարանչության փուլ անցավ շատ հատուկ կերպով ես շատ եմ սիրում մեծահասակների հետ նստել եւ ժամանակ անցկացնել տատիկներ պապիկներ ես նստում եմ իրանց կողքը հարց է տալի իրանց անցած կյանքից ասում եմ օրինակ ես չեմ պատկերացնում դուք հիմա ինչ եք զգում ես երիտասարդ եմ կգամ ես էլ կհասնեմ այդ տարիքին բայց հետաքրքիր է օրինակ ոնց անցավ ձեր կյանքը դուք ինչ արեցիք օրինակ երեխեք ունեցաք, հա ինչ լավ է, երեխեքը, ընտանիքը, բան, գիտես որ մի քիչ իրանց կյանքի մեջ ես, կենցաղի մեջ ես մտնում, իրանք մի քիչ ավելի շատ ինչ են անում, բացվում են։ Իրանք սիրտ են բացում քո առաջ։ Եվ հետաքրքիր է, որ դա դառնում էր ամենաընտիր հողը եւ հնարավորությունը։ Այդ ինչ ենք ասում, այդ իրար հետ էս կպնում է, էլի ոնց որ եւ այդպես կարողանում է ավետարանչություն անել եւ այդ ծերերը հետաքրքիր սրտները բացում եւ ընդունում էին Տիրոջը։ Ես ասում եմ որ երևի թե ժամանակվա շատ կարևոր արտնության բաներից էջերից մեկն էր, որ տատիկներ ու պապիկներ էին ապաշխարում։ Դա հրաշալի էր պարզապես։ Ուրեմն սիրելիներս, եկեք մի փոքր գնանք ավելի առաջ։ Ինչպիսին է ավետարանիչը։ Եթե ավետարանիչին մենք ձեռքերի վրա պահենք, կտեսնենք, որ նա ամենաերկար մատն է։ Ամենաերկար։ Դա ամենաերկար ձգվող ծառայություն է, դա ամենաշատ, այսպես ասեմ, հարատևն է, որ մինչև Հիսուսի գալը այն պետք է երբեք չթուլանա, որովհետև նա յուրահատուկ զորություն ունի ձեռքը ուժովացնելու։ Եթե չգիտեմ, դուք նկատել եք, եթե ձեր մատը, միջնամատը, եթե ցավում է կամ ինչ-որ բան, այնքան անհարմար է լինում ուրիշ մատերով բռնել, ուրիշ մատեր օգտագործել, կարծես մի տեսակ բան լինի, չէ՞, մարմինդ քեզ չի ենթարկվի։ Եթե եկեղեցական կյանքի մեջ, եթե հոգևոր կյանքի մեջ ավետարանչության ծառայությունը դադարի, իմացեք, որ պարալիզվում է եկեղեցին սիրելներ։ Որովհետև ցանկացած քրիստոնյա ինքը նաև ավետարանիչ է։ Ինքը գիտի ով է Հիսուսը եւ այդ ավետարանչության խոսքը պետք է կարողանա փոխանցի այս կորսվող եւ մեղավոր աշխարհին։ Ուրեմն ամենահեռուն անգամ ավետարանչությունը կարող է հասնել։ Եթե հիշում եք Տեր Հիսուսն ինչ ասեց, ինձ համար վկաներ կլինեք առ 1:8, երբ որ կարդում ենք Գործք Առաքելոց, նա ասեց, որ երբ որ Սուրբ Հոգին ձեզ վրա գա, ինձ համար վկաներ կլինեք, չէ՞, զորություն կառնեք եւ կգնաք մինչեւ որտեղ, սկսեք Երուսաղեմից, Հրեաստան, Սամարիա եւ մինչեւ երկրի ծայրերը։ Կարծես ավետարանչությունը մինչեւ երկրի ծայրեր կարող է հասնել եւ ամենաերկար մատն է։ Եթե մարմնին նայենք, ավետարանիչը ներկայացնում է քիթ հոտառությունը, չէ, որտեղ կա այդ տեղը, որտեղ այդ պահը, որն է այդ հարմար առիթը, չէ, մենք այդ հոտառություն ենք ասում։ Հիմա կոնկրետ հոտ առնելու խնդիրը չի, բայց հասկանանք, որ կարող է զանազանել այդ ունակությունը ունի, որ ինչպես կարող են մարդկանց մոտենալ։ Սա էլ կարծես ավետարանիչի պաշտոնն էր։ Եթե մի փոքր էլ առաջ գնանք սիրելներ, պետք է հանդիպենք մեկ այլ ծառայության, որին ասում ենք հովիվ կամ հովվական ծառայություն։ Գիտեք, որ հովիվ բառը Հիսուսը իր համար խոսեց որպես հովվի, բայց հետո տեսնում ենք ժամանակին արդեն եկեղեցիները, երբ որ դարձան հովվական ծառայությամբ, այսպես ասած, առաջնորդվող եկեղեցի, այս բառը առաջ եկավ, որ նա, որ առաջնորդն է, ներողություն, նա ով առաջնորդում է հոտը, եթե Հիսուսի ասած խոսքերին նայենք, ասում է, որ մի վախեցիր փոքրիկ հոտ, որտեղ հայրը հաճեցավ թագավորությունը տա ձեզ, այս հոտը պետք է անպայման ունենա առաջնորդ, հովիվ պետք է ունենար։ Եվ կարծես թե դա հենց այս հովվական ծառայությունը ավելի շատ առաջ եկավ, եւ Եփեսացիների 4 գլուխ 11 խոսքը այսպես է ասում. մի քանիսներին տվեց առաքյալներ լինելու, մի քանիսներին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ եւ վարդապետներ։ Այստեղ կարևոր է նկատենք, որ Պողոս առաքյալը Եփեսոսի եկեղեցում առաջի անգամ խոսում է հովվական ծառայության մասին։ Ով է հովիվը։ Եթե կարդում ենք 23 Սաղմոսը, տեսնում ենք հովի բնորոշ գծերը որն է։ Եթե այսպես Դավիթը կարող էր ասել Տեր իմ հովիվն է, ինչ է անում ինքը։ Նա ինձ տանում է խոտավետ արոտների մեջ, այսինքն հոգ տանելու այդ
միտում այդ նպատակը ունի, հանդարտ ջրերի մոտ է տանում, գիտեք ինչի, որտեվ գառները չի կարելի նրանց տանել վարար ջրերի մոտ, որտեվ կարող է իրանց ջուրը տանի, երբ որ բրդո իրանց բուրդը ծանրանում է, իրանք խեղդվում են։ Նրանց ավելի տանում են այնպիսի հանդարտ ջրերի տեղ, որտեղ կարողանան գառները խմեն եւ որևէ վտանգ չսպառնա նրանց կյանքին։ Եվ հոգիս նորոգում է, կարծես ամեն անգամ իր ներքին ապրումներին տեղյակ է, եկեղեցու ներսի հոգևոր իր կարգավիճակին տեղյակ է։ Եվ վերջապես, եթե շատ ավելի ուսումնասիրության կարիք ունեք, կարող եք շարունակել այդպես 23 Սաղմոսը կամ Հիսուսի անձը, մեր Տիրոջ, մեր փառավոր Հիսուսի անձը որպես հովվի, եթե ուսումնասիրեք, կտեսնեք ինչքան հրաշալի է սիրելիներս։ Ուրեմն, հովիվը տեղական եկեղեցու առաջնորդն է։ Ինքը մի հատուկ սեր ունի, հովիվը հատուկ սեր ունի եկեղեցու անդամների նկատմամբ։ Ովքեր որ հովիվ են, իրենք շատ լավ կիմանան դա ինչ է։ Անգամներ կարող է գիշերը չքնես ինչա մեկի մասին լսել ես, որ ինքը լավ չի։ Հանգիստդ մոռանում ես, որովհետև քո ընտանիքն ես համարում եւ մտածում ես, որ չես կարող անտարբեր լինել, երբ որ ինքը ցավի մեջ է։ Անգամներ գիշերը կարող արթնանաս, աղոթես կամ ցերեկը քո ուզած բանով չզբաղվես, որտեղ բաներ կա, որ պետք է դու հասցնես անես, դու պետք է ցույց տաս քո աջակցությունը, դու պատասխանատվություն ես վերցրել այդ հոտի համար։ Եվ մի բան, որ շատ կարևոր է սիրելիներ, հովիվը զգում է մարդկանց ուրախությունը եւ տառապանքը։ Օրինակ կարող է մեկը մյուսին շատ զգայուն լինի, չէ, ասի, հա ո՞նց ես, լավ ես, հա, շատ լավ եմ, բայց ոնց որ դուրս չես գալի։ Բայց հովիվը կարող է գա ասի, ինչ ա եղել, ինչի ես տես մի տեսակ, պատմի ինձ, ինչով կարող եմ քեզ օգտակար լինել։ Եվ գիտեք, որ կան օրինակի համար ասենք ընտանեկան անհաշտություններ, կռիվներ, լինում են եկեղեցու անդամների մեջ գժտություններ, վերջապես անհասկանալի հարցեր, բան։ Հովիվը ինչ է անում, մտնում է այդ երկուսի արանքը։ Եվ այդ գառներին ինչ է անում, հանդարտեցնում է, խրատ է տալիս, ուսում է տալիս, հասկացնում է, որը որն է։ Եվ սա շատ դժվար է սիրելիներ։ Երբեմն ասեմ ձեզ, օրինակ շատ տարբեր երկրներում, դրանցից մեկը ենթադրենք Հայաստանում, հովիվներին շատ, ինչ ասեմ, անարգալից էին վերաբերվում, շատ պետական առումով եմ ասում։ Դու ով ես, հովիվ, հա, այդ որն է, բան, ասես, հովիվ։ Նույնիսկ շատ ավելի վատ բառերով, բայց տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներում կոնկրետ էստեղ հիմա հովվական ծառայությունը համարվում է ամենաստրեսային աշխատանքների տասնյակի մեջ մտնող գործերից մեկը, որտեղ դու քո կյանքով չէ որ միայն ապրում ես, այլ դու ապրում ես այն մարդկանց կյանքով, այն քանակի համաձայն, որ դու ունես քո եկեղեցում։ Եվ դու լսում ես բամբասանքներ, կռիվներ, հալածանքներ, պետության հետ հաշվարկներ, չգիտես, լիքը եւ էսի համարումը շատ լուրջ աշխատանք, ովքեր որ Միացյալ Նահանգներում են, գիտեն ինչ է դա։ Բայց ցավոք եկեղեցիների իհարկե մեր մոտ այդպես չի, փառք Աստծուն, ես ուրախ եմ, մեր եկեղեցու մեջ հովվական պաշտոնը եւ դիրքը հարգված, ընդունված եւ գնահատված է, որի համար շնորհակալ եմ իմ սիրելի եկեղեցու անդամներին, եղբայրներիս եւ քույրերիս, բայց կան եկեղեցիներ, որտեղ տեսնում ես, որ հովիվը գնահատված չի։ Գիտեք, կարող է օրինակի համար դուք ամբողջ օրը սպասեք հովիվը ձեզ մի հատ զանգի, բայց դուք երբեք չմտածեք, որ դուք մի հատ զանգեք հովիվին։ Զանգեք, ասեք հովիվ ջան, ոնց ես, լավ ես, նորմալ ամեն ինչ, Տեր օրհնի քեզ, աղոթում եմ քո համար, Աստծո օրհնությունն եմ ուզում քո համար։ Եվ միգուցե հիմա ձեր համար հայտնություն լինի, որ դուք սկսեք զանգել ձեր հովիվներին։ Սիրելիներ, զանգեք ձեր հովիվներին։ Դուք մենակ չեք, բայց ձեր հովիվները մենակ կարող են լինել։ Դուք մենակ չեք, որովհետև նրանք միշտ ձեր կողքին են, նրանք պատրաստ են ձեր կյանքով ապրեն, բայց փորձեք դուք էլ իրանց օգտակար լինեք։ Հովիվներին զանգեք, խոսեք իրանց հետ։ Իրանց աշխատեք, պահեք ուշադրության կենտրոնում, չէ որ Աստծո կողմից իրանք դրված են, որ ձեր հոգիների համար հսկեն։ Նրանք դրված են, որ թշնամու դեմ կանգնեն։ Դուք տեղյակ չեք։ Ընդհանրապես սիրելիներ, սա փակագից եմ բացում, խնդրում եմ ճիշտ հասկացեք։ 2 օր առաջ, 3 առաջի օրը գիշեր արթնացել եմ եւ չեմ կարողացել քնեմ։ Երկար ժամանակ զգում էի մի հատ դիվային հարձակում, զգում էի մի հատ անաստվածային այսպիսի մի հատ ճնշում, որ գալիս է հավատացյալների վրա, եկեղեցու վրա։ Եվ գիտեք ինչ, սկսեցի պայքարել եւ աղոթել դրա դեմ։ Բոլորը քնած են, ոչ մեկ չկա, ես մենակ եմ։ Բայց այդ հոգևոր արթնությունս ինձ ստիպեց, որ ֆիզիկապես էլ արթուն մնամ եւ խոսեմ եւ աղոթեմ եւ հրամայեմ, սաստեմ եւ Աստծո ներկայությունը կանչեմ։ Եվ երբ որ չգիտեմ ինչքան տևեց, ժամեր տևեց, ես չգիտեմ ինչքան էր, որտեվ շատ հիշում եմ, որ բավական երկար, մոտ 2 ժամ մոտարապես չեմ կարողացել քնեմ հանգստանամ, բայց այդ գիշերվա պահերին հոգիս արթուն էր եւ դրա համար էլ աղոթում էի։ Ուրեմն սիրելիներս, դուք չգիտեք միգուցե այդ աղոթքը ձեզ համար է եղել։
Միգուցե որոշներդ էլ եք այդ փորձառությունը ունեցել, ուրիշի համար զարթնել աղոթել եք գիշերը։ Բայց իմացեք, որ հովիվը զգում է մարդկանց ուրախությունը եւ տառապանքը։ Եվ ավելի կարևոր բան ասեմ, սիրելիներ, ոչ ոք հովի նման լավ չի ճանաչում եկեղեցուն։ Դուք կարող եք անդամների հետ, որոշների հետ մտերիմ եք, որոշների հետ ավելի ասենց ընկերական եք, ընտանեկան եք, բայց այդ խորը տեղերը ձեզ չեն ասում։ Ինչու, որովհետև ուրախությունները միշտ ուրիշների հետ է, այդ դարդ ու ցավերը հովիվների հետ է։ Այս համար ասում եմ, որ զանգեք ձեր հովիվներին, մենակ ձեր դարդերի օրը մի հիշեք, մենակ ձեր տխուր օրերին մի հիշեք, հովիվ ջան աղոթի, խնդրում եմ, սատանան հարձակվել է, հիվանդ եմ, կորոնայի ընկել, չգիտեմ, ես եմ, այն մեկը ավտովթար ունեցելի, սենց հայլեսյան տարեն, ուրիշ հնարավոր տարբերակ ունեք ձեր հովիվների համար, թե ոչ։ Սիրելիներ, զանգեք ձեր հովին, ասեք, հովիվ ջան, Տերը քեզ շատ օրհնի, այնքան ուրախ եմ, որ դու մեր առաջնորդն ես, որ դու մեզ տանում ես, մեզ սովորացնում ես, մենք էլ մի քիչ կամակորություն ենք անում, էսի ճակերտների մեջ եմ ասում, բայց երևի թե կպնում եմ։ Մենք մի քիչ այծություն ենք անում, բայց վերջապես գոնե կարողանաս քո հովի սիրտ ուրախացնես, որ հովիվը տեսնի, որ իր աշխատանքը իզուր չի, պարապ չի, սիրելիներս։ Եթե համաձայն եք, այսօրվանից ձեր համար բան դրեք, որ զանգեք, ձեր հովիվներին ուրախացրեք, որտեղ դուք կարող եք մեկին եկեղեցու մեջ գիտեք եւ իրան լավ չգիտեք։ Դուք կարող եք մեկին ասեք, էսի մարդ չի, բայց իրականում այդ մարդը եկել է ինձ ասել, որ ես իր համար հատուկ աղոթքների մեջ եմ։ Զգում եմ, որ Աստված իրան բեռադրե իմ սրտի մեջ, որ ես իր համար աղոթեմ։ Այն մարդուն, որին դու ասում ես, որ ինքը մարդ չի։ Այնպես որ խնդրում եմ այս տեսակ մոտեցումը հարգեք, սիրելի եղբայրներ, քույրեր, սա կարծում եմ ձեզ բոլորից շատ օրհնություն պետք է։ Ամենակարևոր տեղը հովի մասն է, շատ կանգնեցին։ Եթե մտածենք ինչպիսին է հովիվը մատերի վրա, ձեռքի մատի վրա, կասենք, որ նա մատն է մատը ոնց որ այս մատանիի մատը, մատն է մատելնի։ Բոլոր մատերից ամենանուրբ ու զգայուն հպումը ունի։ Գիտեք, որ իրան չես կարա շատ սխմես, իրան որ շատ ուզենաս սխմես չես կարող։ Մնացած մատերը շատ ուժեղ են, ճկուտը այդքան էլի չէ, բայց գիտեք, որ ճկուտը այն վերջի մատնա, որով կարող ես ամբողջացնել, բայց հովվական մատը, որը որ ծառայության անմիջականությունն է Տիրոջից օծված դրված եկեղեցու մեջ, նայա որ կարողանում է ամենանուրբ եւ զգայուն բաների մեջ մտնել եւ գործել։ Եթե մարմնի մեջ նայենք ինչպիսի տեղ է զբաղեցնում հովիվը ներկայացնում է մաշկը։ Այն ինչ որ ներսում կա, վերջում հովի անունով է վերջանում, չէ։ Օրինակի համար ասենք մի հատ հավատացյալ մի հատ սխալ բան անում, ասում են, ում եկեղեցուց է, էս ինչի։ Այդ ինչ հովիվ է ուրեմն էսի որ սա եկե։ Բայց չեն ասում, որ չէ, այդ հովիվի հարցը չի։ Այս մարդու հարցն, այս մարդը ճիշտ չի պահել իրան։ Եվ վերջապես ով ինչ անում է, գցում են հովիվի գլխին, չէ, վերջը իրանով է վերջանում։ Ուրեմն այս մաշկը սիրելներ մեզ կարող է ցավ եւ հաճույքը զգալու ունակություն տալ, որ կարող է հովիվը գալ քո ցավի եւ քո ուրախությանը նույն ձևով ցավ ապրի եւ ուրախանա։ Հուսամ որ դուք սիրեցիք այս պահը, մի քիչ գնանք ավելի առաջ եւ մոտենում ենք ավարտին, սիրելներս։ Եվ վերջինը որ պետք է անցնենք, սիրելներ, սա ուսուցչի կերպարն է, վարդապետ կամ ուսուցիչ, որ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է։ Ղուկաս ավետարան առաջի գլուխ 3-4 խոսքեր ասում է. ես էլ, որ սկզբից բոլոր բաների ճշմարտությունով հետևեցի, կամեցա կարգավ գրել քեզ, ով պատվականը Թեոփիլե, որ իմանաս այն բաների ստույգությունը, որ սովորեցիր։ Ով էր սովորեցնում, Ղուկասն էր սովորեցնում։ Ինքը խոսում է, որ պատմություն, որը որ ինքը սովորեցրել է Թեոփիլեին, որը պատվական մի անձնավորություն էր, ասում է, որ ես ուզեցի, որ այս թուղթն էլ գրեմ քեզ համար, որ դու քո սովորած բաների ստույգությունը իմանաս։ Իմանաս, որ ինչ որ քեզ ասել եմ ճշմարիտ է, հաստատուն է եւ կարողացել է, կարծես թե Քրիստոսի վարդապետությունը փոխանցել Թեոփիլեին։ Ուրեմն սիրելներ, ուսուցչին տրված է ճշմարտությունը մեզ համար հասկանալի փոքր մասերի բաժանելու ունակություն։ Դուք կարող եք մեկին հարցնեք, օրինակ, ո՞նց եմ փրկվում, ասի, օրինակ, Հիսուսին հավատում ես, վերջ դու փրկված ես։ Սա ուսուցչի պատասխան չի։ Ուսուցչի պատասխանը կարող է լինել այսպես։ Օրինակ, մոտավորապես այսպես ես հիմա օրինակ եմ ձեզ տալի։
Աստվածաշունչը այսինչ տեղում ասում է սովորեցնում է, որ այո, եթե բերանովդ դավանես, սրտովդ հավատաս բերանովդ դավանես, որ Հիսուսը Տեր է, կփրկվես։ Բայց կա նաև ուրիշ նախադրյալ փրկության համար, որ մեկը մյուսին լրացնում է, որտեղ միայն խոստովանելը չէ, որտեղ կա օրինակի համար ասում 4 քայլ, որ դու պետք է դանես. ապաշխարություն, անձնական մեղքի զգացողություն, մեղքի խոստովանություն եւ հետդարձ եւ Հիսուսին ընդունել որպես Տեր եւ Փրկիչ ապրել իր համար։ Եվ այսպիսի կետ առ կետ այսպես բացատրել։ Սա արդեն կարծես թե դու ուսուցչական ձեռնարկ ես կարդում ես կետերով։ Ուսուցիչը մանրակրկիտ պատրաստ է սովորեցնելու։ Օրինակ տեսեք, դու գիտեք, որ մայրերը երեխաների ուսուցիչներն են։ Գիտեք ինչպես։ Գիտեք, որ ռեֆլեքս գոյություն ունի, չէ՞, ծամելու ռեֆլեքս։ Փոքր երեխին ինչ էլ տաս, կաթի շիշն էլ տաս, ինքը ծամելով անում, քաշել, ծամել, չէ՞։ Հետո երբ որ ատամներն արդեն ծլում, ինչ է անում։ Մայրը անգամ այդ միսը, որ շատ դժվար է ծանվում, եթե շատ բարակացնի, շատ փոքրացնի այդ մսերը, հատիկներ, փոքր բաներ սարքի, կարող է անգամ փոքր երեխանել այդ միսը ուտի։ Հիմա չեմ ասում մի բանից դες բաներ անեք, բայց ամեն դեպքում ուսուցչի նպատակը սա է՝ մանրացնել, բացատրել, մանրակրկիտ սարքել այն ամեն ինչ, որ ուզում է հրամցնել։ Անգամներ տեսել եմ, ասենք, մեկը երբ որ հարց է տվել, հիմա չեմ ասում, ես հատուկ այդ պաշտոն ունեմ, բայց այդ ծառայությունը նաև ունեմ, հարց են տալիս, ես սկսում եմ մի քիչ երկար պատմել, ասում եմ, այդ ինչքան երկար ես ասում, կարճ կոնկրետ ասում, գիտես, կարճ կոնկրետ քեզ 100,000 անգամ կարող ասել են, նորից հարցը ծագել քո համար։ Ավելի լավ է դու մի անգամ մանրակրկիտ լսես, իմանաս որտեղից սկսես, ուր պետք է գնաս, քան թե ես քեզ մի հատ ասեմ, մեկին գումարած 1, 2 ու վերջ, բայց այդ մեկը ոնց դարավ 1, ենի հետո ոնց դարավ են մյուս մեկը, ոնց է իրար գումարվում, ոնց ավելանում են մեկին, ոնց է դառնում ինչ որ բան։ Դու երբ որ արդեն մենք ասում ենք, չէ, երբ որ հավասարումն ես լուծում, քեզ համար արդեն հեշտ է դառնում միանգամից եզրակացությունը տեսնել։ Ուրեմն սիրելիներս, եթե փորձենք ուսուցչին տեսնել մեր ձեռքի վրա, կարող ենք տեսնել, որ հաջորդ սլայդը եթե նայենք, ուսուցիչը մեր ճկուտն է, այսպես եթե մատի վրա նայենք, ձեռքի վրա ճկուտն է։ Լավագույնս գործում է ներդաշնակության մեջ։ Ինքը գիտեք, դուք չգիտեմ, փորձել եք ձեր ճկուտը, եթե դուք չօգտագործեք։ Զգում եք, որ ուզում շատ կարևոր բան ասեմ, ջիլերով ճկուտը մատնեմատին կպած է։ Գիտեք, որ եթե դուք բան նայեք, կտեսնեք, որ ջլերով այս ու այս մատը իրար կպած են, սա ծալեն, որ չէ, այս երկուս իրար կպած են այստեղ ջլերով։ Եվ երբ որ կարդում նայում ենք, ուրեմն տեսնում ենք հովության եւ ուսուցչությունը իրար հետ համագործակցում են։ Որոշ մարդիկ ասում են, ես մենակ ուսուցիչ եմ, այո, դու կարող ես մենակ ուսուցիչ լինել, որոշ մարդիկ ասում են, ես մենակ հովիվ եմ, այո, կարող է մենակ հովվական մասը դες զարգացրել, բայց չի կարող հովիվը առանց ուսուցչության առաջ գնա։ Դու մեծ բաներ կխոսես, կասես օրինակ, գոյություն ունի երկրագունդ, եւ երկրագունդը կլոր է, եւ երկրագունդը կախված է օդի մեջ, բայց եթե օրինակ փորձես մի քիչ ուսուցչական մոտենալ, կզգաս, որ այդ կլոր հասկացողության կամ այդ կապույտ երկրագունդի մանրակրկիտ դետալները լրիվ ուրիշ բան են, եւ դրանք են, որ հետո վերջում եզրակացնում են, դու միայն եզրակացությունը չես կարող ասել։ Ուրեմն, տեսնում ենք, որ ուսուցչությունը շատ կարևոր է, սիրելիներ, ուսուցչությունը հովության հետ կապի մեջ է մշտապես եւ ինքը կարողանում է ընդհանրացնել կամ ամբողջացնել հովվական ծառայությունը։ Կարող են որոշ ծառայություններ իրար հետ գործել, այո, կարող են։ Որտեւ Սուրբ Հոգին է տվողը, Սուրբ Հոգին այդ պարգևը մեզ տվողը, այդ կանչվածության մեջ մեզ տանողը եւ կարող է ինքը ներգործել եւ դա կարող է մի քանի կերպով դրսեւորվել, սիրելիներ։ Ուրեմն, եթե ընդհանրապես ներկայացնենք ինչպիսին է մարմնի մեջ ուսուցչական ծառայությունը, դա կարծես մեր լեզուն է, որ խոսում է։ Ուսուցիչը խոսում է, ուսուցիչը երկար է խոսում, ուսուցիչը փորձում է ամենալայն ձևով բացատրել, որ քո մոտ հնարավորինս քիչ հարց մնա։ Եվ սիրելիներ, ամբողջացնեմ եւ վերջացնում եմ։ Ինչպես որ կենթանի օրգանիզմի համար կարևոր են այս բնական զգայարանները, այնպես էլ ծառայության պաշտոնները խիստ կարևոր են եկեղեցու հոգևոր մարմնի համար։ Եթե նորից փորձենք այս ամեն ինչին նայել, սիրելիներս, կտեսնենք, որ առաքյալ, մարգարե, ավետարանիչ, հովիվ եւ վարդապետ կամ ուսուցիչ այս ծառայությունները պետք է զարգանան եկեղեցու մեջ։ Եվ
Հավատացեք, որ սա Աստծո տեսիլքի կարևորագույն մասն է, սիրելիներս։ Ուրեմն, արդյոք եկեղեցին այսօր կարիք ունի այս ծառայությունների։ Միանշանակ այո։ Եթե նայենք վերջին սլայդը եւ սրանով պետք է վերջացնեմ, այսօր էլ եկեղեցում ծառայության այս բոլոր պաշտոնների կարիքը ունենք։ Բոլորս ունենք, սիրելներ։ Ինչու Աստված Պողոս առաքյալին առաքելական ծառայությամբ կանչեց, որովհետև նա իր մեջ զարգացրել էր նստել լսելու այդ հոգին, այսպես բառս մի քիչ կարող է ճիշտ չհնչի ասեմ, բայց այդ վարժանքը ինքը ուներ, երբ որ Գամաղիելի մոտ էր նստել սովորել եւ շատ մանրակրկիտ էր պատրաստ սովորելու։ Ինչու Աստված օրհնեց իրան, ինչու Աստված Պողոս առաքյալին մի հատ Սողոսից Սավուղից դարձրեց Պողոս, որովհետև իր հանդիպումը Հիսուսի հետ, իր կանչվածությունը Տիրոջ կողմից, իր լուրջ տրամադրված լինելու փաստը բերում է մեզ այդպիսի եզրահանգման, որ այո Պողոսը կհաջողվեր։ Նա անպայման կլիներ այդ անձնավորությունը, որովհետև ջանք չէր խնայում, եւ անգամներ ինքը իր ջանք չխնայելու մասին խոսում է տարբեր թղթերի մեջ, սիրելներ։ Ուրեմն, Պողոս առաքյալի առաքյալ լինելու այս օրհնությունը մենք արդեն տեսանք եւ հաջորդ անգամ շատ հետաքրքիր նյութ պետք է անցնենք, սիրելներ, հուսամ, որ դուք բաց չթողեք, գիտեմ, որ բաց չեք թողում, որովհետեւ նայում եմ, թե ովքեր ինչպես են վերաբերվում։ Հաջորդ անգամ պետք է խոսենք ավետարանի համար առանձնացված Պողոսի մասին։ Եվ շատ լուրջ, շատ խորը թեմա պիտի ունենանք։ Տերը օրհնի ձեզ, հուսամ, որ ձեզ համար բավական բաներ պարզ է, ավելի հասկանալի է, սիրելիներս, Տիրոջ օրհնությունը լինի յուրաքանչյուրիս հետ։ Եթե որևէ հարցեր կարող են առաջանալ, կարող եք գրել, կփորձեմ հնարավորինս պատասխանել ձեզ։ Տերը թող օրհնի ձեզ, մնաք խաղաղությամբ, շնորհակալ եմ, որ այս 1 ժամը ինձ հետ արթուն մնացիք, ինչպես Հիսուսը ասեց, այդպես 1 ժամ էլ չկարողացաք արթուն մնալ, մենք այս 1 ժամը միասին արթուն մնացինք Հիսուսի հետ եւ իսկապես ուրախ ենք այս օրհնության համար։ Աստծո օրհնություն լինի բոլորիդ հետ, սիրելներ, խաղաղություն լինի ձեզ, ձեր ընտանիքներին, ձեր կյանքին, ձեր կանչվածությանը եւ ձեր ծառայության մեջ թող Աստծո բարեհաճությունը լինի։ Մնաք խաղաղությամբ, Աստված օրհնի ձեզ, ցտեսություն։